Պարոն Անդրանյան, այսօր դուք առաջին անգամ եք ներկայանում նիստին նոր ավականու ձևավորումից հետո, հետ ընտրական փուլում արդեն ձեր պայմանները թելադրեցիք ընդդիմադիր խմբակցություններին, որոնք առաջարկել էին համագործակցություն, ինչու որևէ այսպես կոնսենսուսի չեկաք նրանց հետ, ինչու դուք ձեր այսպես ասած անձնական շահը առաջ տարաք։ Շատ լավ, շնորհակալություն։ Նախ սկսենք հետ ընտրական պրոցեսից, հետ ընտրական պրոցեսը շատ պարզ է, ոչ մի անձնական շահ չունեմ ես այստեղ, շահը միայն երևանցիների շահն է։ Մեր խմբակցությունը առաջարկել է մնացած բոլոր խմբակցությունները այն, ինչ մեզ պատվիրակել են երևանցիները։ Եվ ցավոք սրտի իրեն ընդդիմություն ձևացնող մի ֆրակցիա, որը ամբողջ երկար ժամանակահատված ասում էր, որ մենք ընդդիմություն ենք, այս իշխանությունը պետք է գնա, այս ամենը պետք է փոխվի, շատ արագ, շատ եւ կոնկրետ, չգիտեմ ինչ պայմաններով, դա իրենցից պետք է իմանալ, բայց շատ կոնկրետ համագործակցեց իշխանության հետ, իրենց տվեց իրենց քվեները, այսինքն քվորում ապահովելով եւ ԿՊ-ի տեխնացուին դարձրեցին քաղաքապետ։ Այդ թե ինչ շահ ունեն իրենք, դա իրոք պետք է անձնական շահ մաքուր ընտեղ է։ Ես իրոք չգիտեմ ինչ շահ է, տարբեր բաներ կարող է լինել, նաև շատ տարօրինակ է, գիտեք, երբ որ իրենք երկու հոգի ունեն իրենց 7 խմբակցության անդամներից, որը մեկը այս պահին անազատության մեջ է եւ մեղադրվում է շատ լուրջ հանցագործությունների մեջ, եւ մեկն էլ, այսպես ասած, չի ուզում ընդհանրապես Հայաստան գալ, երևի թե ինչ-որ խնդիրներ ունի իրավական աշխարհի եւ իրավապահ մարմինների հետ։ Համենայն դեպս իրենք անգամ այդ 7 ձայնից, որը ունեն, իսկի չունեն էլ այդ 7 ձայն, 5 ձայն ունեն, այսինքն իրենք անգամ եթե մենք ուզենայինք բոլորս եւ համաձայն լինենք այդ անհավանական ինչ-որ պահանջներին, իրենք ուղղակի չեն կարող ապահովել քվեն, որպեսի ընդդիմության տեխնացուն դառնար քաղաքապետ։ Կապված մենք այնպես կանենք, նրանք մանդատները վայր կդնեին, նրանց փոխանեն։ Այդպեսի թողանեն, գիտեք, շատ կարևոր է, թող անեն, Ժորժ ջան, թող անեն։ Ամենակարևորը գիտեք ինչն է։ Եվ ես խնդրում եմ մեր երևանցիներին եւ հայաստանցիներին, շատ կարևոր է սա, հետևեն մարդկանց ոչ թե խոսքերին, այլ գործողություններին, ով ինչ է անում։ Տարբեր բաներ են ասում, հետո գալիս են քվորում են ապահովում, ԿՊ-ական տեխնացուն դառնում է քաղաքապետ։ Էլ ինչ ասեն, ինչ ասեն, դա արդեն կարևոր չի։ Ո՞վ ինչ է անում։ Փորձում եք, պան Մարտիրյան, պատասխանել երկրորդ հարցին, արդեն կարծում պարզ էր ամեն ինչ, կապված ավականու նիստերի հետ։ Նախ տեսակ ինչ է կատարվում, այսինքն պայմանները, բայց դա կարևոր չի։ Ինքը ավականին հենց եւ ավականու անդամները, ավականու անդամի գործառույթը 99% այս դահլիճից դուրս է։ Ամբողջ մեծ ծավալի աշխատանք է կատարվում խմբակցության կողմից, որը ուղղակի չեն տեսնում ոչ երևանցիները, ոչ մեկ, որովհետև դա շատ մեծ, այսպես ասած, այսբերգի տակի մասն է։ Այս ավականիստը այսբերգի վերևի մասն է, որը փոքր երևում է։ Եվ այստեղ արդեն ամեն ինչը որոշված, պարզված եւ գալիս է աշխատանքը գնում։ Բնականաբար որպես թիմի լիդեր մասնակցում եմ ֆրակցիայի բոլոր նիստերին, բոլոր որոշումներին, բոլոր աշխատանքներին, եւ հաճախ լինում է, որ ուղղակի ֆիզիկապես չեմ հասցում գալ այս նիստերին, օրինակ անցած անգամ երկու նիստ եղել հերթական, անցած անգամ երկրում չէ, ես անգամ համեցեք եկել եմ, բայց չթողեցին անգամ ելույթս վերջացնել։ Հա, ելույթ տալ եք այսօր։ Դե, դուք նոր պատասխանեցի երկար։ Այսօր Ավինյանին է